Զվարճալի Կիքս վերջին զանգի 216-րդ սերիայից Կիքսը ուղարկել է Հրաչ Մանասյան 2010 անունով բաժանորդը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպը լոգե Instagram-ս, դե ներքևը գրած է մտի բաժանորդագրվի դու եղել գե։ Ուրեմն, այստեղ Միքայելին կզանգե ավակը ու կանչենք իր հետ հանդիպման։ Տեսեք, Միքայելի շորերին նայեք, Պումա սպորտիվկա էսպես, վերխը Պումայի ու շալվարը Պումայի։ Ահա։ Երբ որ Միքայելը կերտա ավակի հետ հանդիպման, դե տեղի կունենա բուկվալնը մի էպիզոդը հետո։ Կհասնի տեղ, ահա։ Տեսնենք ինքը Միքայելի շորերը։ Վայ, մի էլ Պումա չէ, արդեն Adidas է Միքայելի շորերը։ Հիմա կսեք, է հա ինչ, հեչ։ Քիչ հետո, երբ որ Միքայելը հանդիպումից հետո կերտա տուն, եկավ հասավ տուն։ Ավտոյից կիջնի, մենք կտեսնենք որ ինչ, այո, էլի են Պումայի սպորտիվկեն է։ Հատուկ ավակի հետ հանդիպման շորեր ունի Միքայելը։ Խնդրեմ։ Մի խոսքով, ըստեղ Պումա սպորտիվկով, ըստեղ ջինսով ու բանով, Adidas սպորտիվկով, իսկ ըստեղ նորից Պումա սպորտիվկով։ Դուք ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, ես կուզեմ ձեզի մի հատ կարևոր բան ասեմ, դեկտեմբերի 5-ին Մոսկվայում Շառլ Ազնավուր ռեստորանում տեղի կունենա իմ մենահամերգը։ Մոսկվայում առաջին անգամ եմ մենահամերգով, մեծ ուրախությամբ ու սիրով կսպասեմ ձեզ բոլորիդ։ Էս էլ հեռախոսը համար, տոմսերի համար։